չես հավատա մի նոր պատմության, զարկն ես դու վաղվա։ Դիանա Հակոբյան, Լու եւ Արսպի հիմնադիր տնօրեն եւ գլխավոր մարզիչ։ Ավելի քան 5 տարվա աշխատանքային փորձ մարզչական ոլորտում։ 2021 թվականից 2023 թվականներին հանդիսացել է Հայաստանի ֆիզիկական թերապիայի եւ մերսման ազգային ֆեդերացիա ՀԿ-ի լիրավ անդամ։ 2021 թվականին ստացել է նաև Stretching Group License որակավորում։ 2023 թվականին մասնակցել է միջազգային մարզչի որակավորման դասընթացների եւ ստացել Arabs կարգի մարզչի որակավորում։ Ունի սեփական ֆիթնես ստուդիա արդեն 5 տարի։ Հանդիսանում է Unique 2024 ազգային մրցանակաբաշխության մրցանակակիր։ Տրվում է Լու եւ Ար հիմնադիր Դիանա Հակոբյանին սպորտի բնագավառում ներդրած ավանդի, ինչպես նաև ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի զարգացման գործում ունեցած վաստակի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Շնորհավորում ենք։ Մեր բլոկ արխա, լույս ես հավատա մի նոր պատմության, զարկն ես դու վաղվա։ Դու մեր բլոկ արխա, լույս ես հավատա մի նոր պատմության, զարկն ես դու վաղվա։ Հովիկ Հակոբյան, բլոգեր, սովորել եւ կարմիր դիպլոմով է ավարտել Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ճարտարապետաշինարարական ֆակուլտետի կադաստրի բաժինը։ 2020 թվականին տեղափոխվել է քաղաք Երևան եւ աստիճանաբար զբաղվել բլոգերությամբ։ Այս ամենին զուգահեռ հրավիրվել է կինոֆիլմերի, սիթքոմների, նկարահանումներին, մասնակցել է մոդելային դասընթացներին։ Կարճ ժամանակահատվածում հասել է հանրային ճանաչման, ունենալով 100 հազարավոր հետևորդների, երկրպագուների մեծ զանգված։ Հանդիսանում է Unique Awards 2024 ազգային մրցանակաբաշխության մրցանակակիր։ Տրվում է Հովիկ Հակոբյանին առցանց հարթակում շոու-բլոգ իրականացնելու, բլոգերության մեջ լավ հմտացած լինելու համար։ Պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Ծափահարությունները բարձր։ Շնորհավորում ենք Հովիկ ջան եւ մաղթում նորանոր մեծ հաջողություններ ձեր ստեղծագործական կարիերայի ընթացքում։ Մեր բլոկ արխա, լույս ես հավատա մի նոր պատմության, զարկն ես դու վաղվա։